Ադրբեջան ցիների կրակոցներից Շուշիի Խաչմերուկի մատույցներում զոհվել է ջրի խողովակը նորոգող 22-ամյա երիտասարդ, եւս 3 աշխատակից հրազենային վիրավորումներով հիվանդանոց է տեղափոխվել։ Մոսկվան վերահաստատում է նախապատրաստվում է Փաշինյան-Պուտին-Ալիև հանդիպում, բայց ժամկետն անորոշ է։ Վարչապետ Փաշինյանը հայտարարել է, հանդիպմանը սկզբունքորեն դեմ չէ, միայն թե նախորակարգը պիտի ճշտվի։ Կարևոր է այդ հանդիպումների կոնտեքստը, այդ հանդիպումների սիմվոլիկան։ Մեկ տարի առաջ այսօրը Ադրբեջանը հաղորդեց, որ գրավել են Շուշին։ Այսօր նշվող հաղթանակի օրը Բաքուն Երևանին ուղում է սպառնալիքներ ու նաև հարաբերություններ կարգավորելու կոչեր, բայց ոչ ժողովուրդների ինքնորոշման սկզբունքի հիման վրա։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքը հանրահավաքի անցկացնում ազատության հրապարակում։ Երակողմ հայտարարության տարելիցին ընդառաջ, երբ մամուլը գրում է սպասվող նոր փաստաթղթերի մասին, Քոչարյանը հայտարարել է դիմադրության մեկնարկը։ Այստեղ ազատության հրապարակ